Շատ լավ, դատարանը ձեր ինքնությունը գնահատում է ստուգված, նստեք։ Տուժողն է նստել, դուք դե, հանրային մեղադրողի կողքը։ Պարոն ոստիկան, եղբայր ջան, մի Ժողովուրդ ջան, առանց աղմուկ, դուռը փակ է։ Ոտքի կանգնեք, դատարանը ճշտում է ձեր ինքնությունը, հերթով։ Դուք նստեք, դուք նստեք։ Ձեր անուն, ազգանուն, հայրանուն, Ստեփան Ամբակի ասեմ։ Ձեր անձնագիրը արդեն վարորդի նյութերում կա, անձնագրային տվյալները չեն հարցնի։ Դուք ստացել եք դատարանի կողմից գործը վարույթ ստանձնելով նախնական դատավարություն նշանակելու որոշումը և կից ձեր իրավունք պարտականությունները մշակել։ Այո, ստացել։ Անհրաժեշտություն տեսնում եք պարզաբանելու։ Շատ լավ, նստեք։ Խնդրեմ, դուք ոտքի կանգնեք, ձեր անուն, ազգանուն, հայրանունը։ Արամայիս Թախմազյան Դավթի։ Ունեմ այդ որոշումը, Շատ լավ։ Իրավունք պարտականությունները Այո։ Անհրաժեշտություն չեք տեսնում։